El kapışka. Dileli Arena Kisner. Yes. Vichador Hasakane. Yes. Mer. Kayleri meç. Petkelini hastakutyun. Yes. Kazmaker patutyun. Emocional. Yeluit nerov. Sakutsuriv. Aras kazmaker patutyan. Da ayn kaylerinin. Bore. Bakzali. Իրավիճակ է ստեղծում այս իշխանությունների համար։ Նրանք ուժ չեն կիրառելու։ Մտածում են, որ պիտի հավաքվենք, գործողություններ չեն լինելու իրենց կարծիքով, եւ մեր էմոցիաները կպարպենք եւ կվերադառնանք մեր տներով։ Այս անգամ մենք մեր համախմբվածությամբ պիտի ցույց տանք, որ մենք իրոք արցախցիների կողքին կանգնացենք, այն արցախցիների կողքին, ովքեր հիմնականում իրենց ուսերին կրեցին 90-ական թվականների պատերազմը եւ հաղթեցին, այն արցախցիների կողքին, ովքեր 44-օրյա պատերազմին տվեցին մոտ 900 սոհ, մենք չգնահատեցինք արցախցիներին, այսօր արցախցին վիրավորները տարհանման բենզին չունեն, վիրավորները դիրքերում են, չեն կարողանում տեղափոխել հոսպիտալներ եւ հիվանդանոցներ, բայց արցախցին այս պահին վստահեցնում են ձեզ, պատասխան գործողություններ է անում, այլապես Ադրբեջանը անարգել նրանց ուժերը կմտնեն Ստեփանակերտ։ Ինչ պետք է անենք մենք, այլևս մեր հույսը դնելու ենք մեզ վրա։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր բազմիցս եւ այսօր հասական պահին եւս մեկ անգամ հայտարարեց, որ ինքը որևէ գործողություն չի անելու Արցախի անվտանգությունը եւ Արցախի ժողովրդի ցեղասպանությունը կանխարգելելու համար։ Այդպիսի ղեկավար այսօր հասական պահին մեզ պետք չէ։ Այո։ Այո։ Մենք ես կոչ եմ անում մեզ լսող այս ժողովրդի բոլոր զավակներին, քույրեր, մայրեր, եղբայրներ, հավաքվեք այստեղ եւ ձեր հավաքվելուց է կախված Արցախի ճակատագիրը։ Ձեր հավաքվելու պարագայում լինելու են հստակ գործողությունների ծրագրեր։ Քայլ համար առաջին, որ պետք է լինի, վարչապետը պետք է հայտարարի այն հայտարարությունը, որ Բրյուսելում եւ Պրահայում ասել է, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի մաս, պետք է հրաժարվի այդ հայտարարությունից։ Սա քաղաքական պահանջ է, սա լուրջ պահանջ է, լուրջ գործընթացի սկիզբ է։ Համար երկրորդ, որ պետք է անի այսօրվա իշխանությունը, պետք է մենք ստիպենք մեր հայրենիքը պաշտպանելու համար հայտարարել զորահավաք, որ երկիրը կարողանանք պաշտպանել։ Մենք լավ գիտենք, ինչպեսի տկար վիճակում է գտնվում մեր բանակը այսօր։ Պետք է պահանջենք պաշտպանության նախարարին եւ շտաբի պետին գալ, ներկա լինել եւ հստակ գործողությունների ծրագիր ներկայացնել, ինչպես են նրանք պատրաստվում պաշտպանել Արցախը եւ Հայաստանը։ Այս մարդու դեմքով, Նիկոլ Փաշինյանի դեմքով, որևէ մի գործընկեր մեր կողքին չի կանգնելու։ Պետք է հստակ վստահելի մարդ լինի, որպեսզի գան եւ մեր կողքին կանգնեն։ Հրավիրում եմ բոլորին այստեղ հավաքվել եւ մենք կարող ենք փոխել, շրջել այս ողբերգական էջը։ Բայց դիանտաստը փոքր